Հանձնարարական համար 55 զեկույց էլ Երևան քաղաքի վարչական շրջաններում փողոցների միջին նորոգման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, շարունակվում են Երևան քաղաքում միջին նորոգման աշխատանքները, մասնավորապես նորնոր վարչական շրջանում ավարտվել են Գալշան, Թոթովենց, Բաղյան, Վիլնյուս, Հունանավետիսյան փողոցներում, Նելսոն Ստեփանյան փողոցում ունենք խնդիր պայմանավորված դիտահորի վերանորոգման հետ կապված, այս շաբաթվա ընթացքում այդտեղ էլ կավարտենք ասֆալտապատման աշխատանքները։ Նոր Մարաշ վարչական շրջանում Սամվել Բաղդասարյան և Արմենական փողոցներում ասֆալտապատումը կատարված է մասնակին պայմանավորված է Վիոլաջրի կողմից և Տնտեսվարույթ կողմից ջրահեռացման և ջրամատակարարման աշխատանքներ են արվում, որը կավարտվեն այս ամսվա ընթացքում, կշարունակենք նաև կավարտենք այդ երկու փողոցը Էրեմունի և Նոր Մարաշյան վարչական շրջաններում, Այվազովսկի փողոցում ամբողջությամբ ավարտված են, Աթոյան փողոցում ֆրեզավորման աշխատանքները ավարտման փուլում են, նաև ընթանում են դիտահորների բարձրացման աշխատանքները, որից հետո արդեն կսկսենք ասֆալտապատման աշխատանքները։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթ կառավարության կողմից հաստատվեց ֆինանսավորումը միջին նորոգման մնացած 3 լոտերի մասով։ Այս շաբաթվա ընթացքում ֆինանսական վարչության հետ քննարկենք համապատասխան կայացած մրցույթների արդյունքում կնքված առանց ֆինանսական միջոցների պայմանագրի ֆինանսավորման հարցը և կսկսենք նաև միջին նորոգման աշխատանքները մնացել 3 լոտերով մնացած վարչական շրջաններում։ Շարունակվում են նաև ճակալացման աշխատանքները 2 ուղղությամբ, մասնավորապես Իսակով փողոցը է իրականացվում դեպի կենտրոն և Հերացի փողոց դեպի Խանջան եկող ուղություններով։ Այսօր ամսի 8-ին կունենանք նոր փոսային նորոգման մրցույթի բացման օրն է այսօր և կունենանք նոր հաղթողներ, կշարունակենք նաև փոսայինները, իսկ նախորդ շաբաթ փոսային աշխատանքները իրականացվել են միայն Շենգավիթ վարչական շրջանում, այս շաբաթ նաև կսկսենք անել Մալեցես Սեբաստիայում կապված Տեխնաձորի պայմանագրի կնքման հետ։ Շատ լավ, պարոն Հարությունյան, պարոն Վազգեն Հարությունյանին պետք է խնդրեմ բոլոր այն փողոցներում, որտեղ որ իրականացվել են արդեն իսկ միջին նորոգման աշխատանքները, պլանավորել արդեն թերմոպլաստով գծանշումների իրականացումը, մենք ունենք կայացած մրցույթը այդ կապված։ Պարոն քաղաքապետ, այսօրվանից պլանավորում ենք նոր վարչական շրջանում, պարոն Հարությունյանը ինչպես նշեց, այդ փողոցներում արդեն նմանատիպ գծանշում իրականացնել, այս շաբաթ այդ գծանշումները կսկսենան կատարվել։ Շատ լավ, բոլոր այն փողոցներում, որտեղ որ այս միջին նորոգումները տեղի են ունենում, արդեն նոր որակի թերմոպլաստով գծանշումներ պետք է ունենանք։